Մեր փրկին բավական անոր գբարեմ ցես։ Հոսլավը ինձ համար իմ յանքից գազես առաջին ես անգամ եւս ապրելու սկացումը գտա ինձի։ Թեև թեմքերում մեծամասնությունը դարբեր են, սակայն հոգին նույնն է։ Փառքը դերոջելա։ Քիչ առաջ միասնապար գացացինք Աստծո հրավերը Եսայի մարգարեին ցերկով, որ գսեր բոլոր ծառավազներ ճյուրերուն եկեք։ Այն տարիներում, որ հոս կաբրեինք, մենք ինչպես մեզ շատերը սովորություն ունեինք ամառները քյուղ ելնելու։ Թեև հայրս ամեն օր քաղաք գիշներ աշխատելու, մայրս եւ զավակներ քյուղ կմնայինք ամառվա ընթացքին։ Եվ վերջին տարիներուն մենք դուար քյուղ ելնեինք եւ մինչ մեր օրերը հոնք անցնեինք, ինձ համար ժամանցի հաջելի մեկ կորզենետները մեկը որսորդություն էր։ Եվ հաջող շաբթվա մեջ հրացանս գարնեի եւ թեպի ծոր գիչնեի եւ գսեի լերնեն վարկալել մակլցիր քարերու ժայռերու վրային ցածկել, որպես սրճումը դեսնեմ, հետապնդեմ, ցեցկեմ եւ բավական քալելեն իդ գսեի քրնիլ եւ հոգնիլ եւ զարավնալ։ Սակայն գիտեի, որ այդ հոգնութենեն հետո լերան գողին դերմը բաղ ճուրի աղբյուր մգար եւ գամած ադուությամբ կերտայի, որպեսի հոն հասնեմ եւ երբ որ հոն հասնեի եւ այդ բաղ ճուրի աղբյուրեն խմեի կհանչեի եւ սիրս կկոհանար եւ այդ վաստին քայլերուն եւ հոգնության ծավոմ այդ ճուրին հասնելու հետին նպատակը համբերությամբ ինձ սպասել գուզար, որպեսի այդ վայեկն ագնամ ունենալ։ Ես այսիմ ոսորտյան օրինակս կնմանցնեմ մարդու կյանքին։ Ամեն մարդ իր կյանքի օրերը կանցնե հետապնդելով զանազան նպատակներ եւ այդ հետապնդումին համար կփարսանա լերներ, գիշներ, ծորեր, գելլե ժայռերու վրա, գվազե, գծածկե, գողնի, գքրդնի եւ դերմը գկիդակցի որ զարավ է։ Եվ մինչ ժամանակը կանցնի այդ զարավը գավելնա ու մարդուն սրդի մեջ ըսկացումը գուկա, որ խորունք բարաբություն մգա եւ այդ զարավը հակեցնելու միջոցը կփնրե։ Այդ ներքին զարավը հակեցնելու միջոցը գտնելու փափակով բնածինորեն գտիմե իր դրամապանության եւ կմտածե այս կերպով. երբ համասարան գայրնամ երթալ եւ ավարտեմ այն ադեն յանքս կտիրանա։ Եթե կորձս գարքի տնեմ, ալ գահանքչիմ, եթե ամուսնանամ, ամեն բան լավ գլա, երբ զավակներս թվրոստին ավարտեն, ալ գտետևնամ, երբ որոշ կումարմը թիզեմ գնամ հանկիստ ապրիլ, ալ բազելու բետ չեմ ունենար, երբ բաշտոնս պարսանա, յանքս կտիրանա, երբ անձնական դուն ունենամ, դարբեր գլա, երբ տունից բատկերը վճարեմ, գնամ թանթաղիլ, եթե գնամ ծևոմ կումարմը ծերտիկեր կիշմը պլաստիկ սրջերի ենեմ, ավելի երդասար չեղեցիկ երևիմ, ավելի ուրախ գլամ, եթե գայրնամ Ամերիկա երթալ, ամեն պան գլուծվի, եւ այլն, երբ մարդ այս փոլորն ալ ծերտիկ է, դագավին սրդին զարավը չհակենար, ուրեմն գանցնի հաջորդ հանգրվանին, գփորձե ինքնին այդ զարավը մորցնել դալ, քնացնել, անսկատ հարցնել, հաջիկի վայրեր երթալով, բարահանտեսներու, խմելու, սերային նոր փորձեր ունելով, ամուսնալուծվելով, նորեն ամուսնանալով, հոնալ հակեցում չգտնելով, գփորձե ավելի զորավոր տնբեցիչներ, որբեսի իր զարավը չսկա, եւ Աստծո խոսքին ասածին պես զարավին վրա քինովություն գավելցնե։ Այդ չփավեր, ուրեմն գեզրակացնե, որ այս հոգեգան բետը լալու է, եւ թերևս բալասկանը գրոնքի մեջ կրնակ գտնել, եւ գսկսի փորձել, իսլամություն, բուդդայականություն, հինդուիզմ, յոգա, չոպրա, եւ նույնիսկ քրիստոնեություն, այդ ալ որպես գրոնքի դեսակը, այսինքն բարի կորձնել, գալու սկզբունքներ, սովորություններ գադարել, սրբավայրեր երթալ եւ այլն։ Ձեր ճոստոմը միայն գիտեցեք։ Անոնք, որոնք նյութական գարեությունը ունին,
մեծահարուստներ, թերասաններ, երկիչներ եւ այլն այս հիշածներու շարքը մեկ առ մեկ կփորձեն։ Տակրականը այն է, որ քոնե ուրիշին փորձառության նայելով նույն ժամավարությունը ես չունեմ չեն ասել։ Գփորձեն ու գփորձեն մինչև որ գամ հուսախապ անձնասպան գլան, գամ ցեղերու աստծությամբ փույսի գվերածվին եւ գամալ ժամանակը գվերջանա ու կյանքերնի վերջ կգտնե։ Անոնք որոնք նյութական գարեությունը չունին, որ այս բոլոր մեկ առ մեկ փորձեն, գաբրին այն երազով, որ օրմը, եթե գարենան փանմը եւս սերծկել, թերևս այն ադեն իրենց ծարավը հակեցում գրնա գտնել։ Այս ճշմարտությունը ըմբռնելու համար մարդ գիտնական նալալով բեկ չունի։ Միայն աչքը փած եւ անգելությամբ շուրջը տիրե։ Շատ օրինակներ գիտենք եւ հարկ չի գա անունները հիշելու, որովհետեւ ցույց գիտեք զանոնք։ Բադանի օրերուս երբ մենք նոր գիլիգյա կպնագեինք, գիշեմ օրմը ուզեցի բարեկամից դունը երթալ եւ շատ զարավ էի այն օրը։ Երբ հոն հասասի գասնիմ եւ իրենց դունը ճուրը գխմեմ, թուրը զարգի մարդ չգար դունը։ Բայց շատ զարավ էի եւ գփնդրեի ճուրի աղբյուրը եւ դեսա թիթեղ մտրված է եւ զորակ կա վրան։ Զրեցա դագը փասի զորակը սկսա խմել։ Եվ հազիվ համարի նկարեցի որ գազ էր խմածս։ Մարդիկ զով ճուրի աղբյուրը գփնդրեն, սակայն անոր փոխարեն գազ գխմեն եւ սիրտերնին ավելի գայրի։ Այսօր թերևս ցունալ դագավին կսպասես այն օրվան, որ եթե մեկ բան եւս կդարվի, ալ բիգը հանգցիս, սիրելիս, այն օրը երբեք պիտի չկա, որովհետև ծարավիկ պատճառը բագասմը չէ որ աշխարհ գնադալ, այլ հոգիդ խորքն է, հոն ուր հստակ սենյակ մգա քեզ ստեղծող Աստծուն համար։ Աստված մարդը ստեղծեց իր պատկերին պես, այսինքն մարդուն տվավ հոգի, որ Աստծո հոգին մեկ փոքր օրինակն է, եւ այդ հոգի ծարավի է Աստծո ներկայության եւ մտերմության, ինչպես դարիներ որբ մացած մեկը իր մայրը կփնտրե եւ ուրիշ բան այդ պետք է չգնար փոխացնել։ Մինչ այդ Սատանան, որոնք գլխավոր նպատակը արգելք հանդիսանալ է, որ մարդիկ Աստծո դառնան, այդ նույն հարցումը, որ Եվային հարցուց դակավին կհարցնե, իրավ Աստվածատես ասավ, այսինքն ասել գուզե, ես քեզի ավելի դրամապանական ցեմ ցույց կնամ տալ։ Եվ որովհետև մարդ առաջին օրը նախընտրեց իր դրամապանության թիմել, փոխանակ Աստծո, անverջ իր փնդուրդուքի շարքը գսկսի։ Սիրելիներ, ճուրի ծարավը նույնիսկ փախլավա ուդելով չհակենար։ Մարդուն սրտին ծարավնալ ուրիշ բանով չհակենար, բացի Աստծո հոգվույն եւ մտերմության հուսերդերս։ Հիսուսը ասավ, անոր ինձի գահավադա, պիտի չծարավի։ Եսայի մարգարեն կանչեց, ով բոլոր ծարավվածներ ճուրերուն եկեք, ըստակ չունեցողներ եկեք, առանց ըստակի արեք ու գերեք։ Եվ Հովաննի 8-րդ գլխի մեջ գարտանք, Հիսուս գայներ էր, գաղաղագեր ու գսեր, եթե մեկը ծարավ է, թող ինձի կա ու խմե, անոր ինձի գահավադա, անոր փորեն գենթանի ճուրի քեդեր պիտի փխեն։ Այս ասավ հոգին համար, զոր իրեն հավատացողները պիտի առնեին։ Իսկ Աստվածաշունչին վերջին էջը անգամ միևս կգրկնե ասելով, ան որ ծարավ է, թող կա, եւ ան որ գուզե, գենաց ճուրը ծրի առնե։ Այսօր կհրավիրեմ քեզ, որ ալ վերջ տաս այդ փնդրդուքից ու միրաժի մի ելևեն երթալդ, որ հազիվ թե կգարձես հասար, կտեսնես, որ այդ ալ գծնտի։ Եկուր Հիսուսի, հոգնած ու փեռնավորված, որպեսի ան քեզ հանգեցնե։ Ընդունե մեղքերուդ թողություն, որպեսի սիրտդ մաքրվի
եւ Աստված կա եւ հոն իր դերը կրավե ու սրդի ծարավը հակենա։ Հիմա ցերս հարկության գուզեմ ուղել ուրիշ ճշմարությանը։ Այսօր ամեն մեկ հավատացյալ Աստծո զավակ որ հոս է կրնա ուրախությամբ պատմել այն օրվան մասին, երբ Հիսուսի փերած փրկությունը ընդունեց եւ սիրտը ուրախությամբ եւ խաղաղությամբ լեցվեցավ։ Քրիստոս եւ մեր ցանկեն ներս կուքա, մեր սրդին զարավը գահակեցնե։ Սակայն Աստծո ներկայությունը եւ մտերմությունը վայելելու շարունակական զարավը, այսինքն փափակը հավատացյալը երբեք պետք չէ գործընծնե։ Կգարձեն, որ հոսալգան հավատացյալներ, որ բիդիսեն, որ Աստծո այդ մտերմությունը վայելելու զարավը գարձես չեն սկար։ Խանթավարությունը երանքը չգա։ Գիրագի երեցիկուքան, բայց անգյանտին չեն ուզեր, որ իրենց հանգիստը խանգարվի։ Նեղության չեն կար, ուրիշին Հիսուսի մասին խոսի չեն փափակիր, աղոթաժողովի քալը ծանրություն է։ Օրը գյուղացի չորի ուներ, եւ անոր հավատար մորեն իր ամեն օրվա ծորենը քարին գուդար որ ուդե։ Խորեցավ որ դերևս ասիգա ես ամեն օր ունելու բետ չունիմ, գարզե փորձել, որ առանց գերագու ուդելու գնաց չորին ապրիլ։ Եվ սկսավ իր քարին ծորենի մեջ քիչ մը հարթ տնել։ Ամեն օր քիչ մը ավելցուց։ Առաջին մի քանի օրը դարբերությունը հայտնի չէր։ Սակայն քիչ ժամանակ ետ չորին մերավ։ Թե վասիգա քիչ մը գոշ օրինակ է, սակայն խորհուրդը կբացատրե, երբ հավատացյալին սրդի մեջ Աստծո ներկայության հետ գամած հարթ կսկսի լեցվիլ, այսինքն ուրիշ հետաքրքրություններ, փափակներ, բզիկ աստվածներ, ըսկիզբը թերևս տարբերություն չես սկար, սակայն ժամանակ մի ետք Աստծո ներկայությունը վայելելու ծարավը անսկալի կդառնա եւ սիրտդ կչորնա, կգարձանա այն հողին պես, որ մեջ ջուրը քաշված է։ Եփեսոսի քաղաքի մեջ ապրող հավատացյալներուն Պողոս առաքյալ այսպես գրեց. Լսեցի Տեր Հիսուսի վրա ունեցած հավատքնիդ ու բոլոր սուրբերուն վրա ծեր ունեցած սերը, չեմ տատարիր ցեզի համար կողություն ընել է, ցեզի աղոթներուց մեջ հիշելով, որբեսի գարենակ հասկանալ բոլոր սուրբերուն հետ մեկտեղ թե ինչ է լայնությունը, երկայնությունը եւ խորությունը ու բարձրությունը, այսինքն ճանչնալ Քրիստոսի սերը, որ գիտությունը քերազանց է։ Տարիների հետ Հովանես առաքյալ նույն եկեղեցի հավատացյալներուն գրեց ասելով. Դերը գսե քեզի թեմ փամ մունիմ, որ քո առաջվան սերը ցկեցիր։ Ո՞ս առաքյալ գսե փորձեցեք ձեր անձերը, թե հավատքի մեջ եք, քննեցեք ձեր անձերը։ Այսօր գրնաս Դավիթի պես ասել, ինչպես եղջերուն ճուրի վտակներուն կփափակի, այնպես ալ իմ անձս քեզի կփափակի։ Ով դեր։ Մի քանի նշաններ բիդան, որպես օրինակ, եւ թուն քննեք ու կյանքդ, եւ նայեք թե աստվիճակներեն որևէ մեկը այսօր քո կյանքիդ մեջ կտեսնես։ Եթե ասվի, որ հոգևոր փորձառությունը բաժնեցիս, քանի տարի յետև պետք է երթաս, որ փամը գտնաս բաժնեցիլ։ Աստծո խոսքը գարթալու կամ աղոթելու փափակդ ուր է, ամեն օր գարթաս, կաղոթես։ Թերևս հավատացյալներու հետ ժամանակ անցնելը հաճելի չի կար քեզի։ Գնահատես անհատական հոգևոր կյանք ապրիլ, եթե այդպես բան գոյություն ունի։ Եկեղեցին բատկամները ցանցալցիչ կթվին եւ գարձես քեզի առնելիք փամը չկա։ Ուրիշ հավատացյալներու դգար գողմերը ավելի կնկատես, քան թե լավ գողմերը։ Վերջին անգամ երբ մեգումը Հիսուսի մասին խոսեցար, շուտ կվիրավորվիս, դժվար կներես։ Ուրիշ հավատացյալներու հոգևոր վիճակը քեզ չի հետաքրքրեր։ Փասի անգե, որ իրենց հոգևոր կյանքեն կողջես ու կանխատիս։ Կյանքիդ մեջ մեղքին ավելի թույլատու ես եւ սխալներդ գարտարացնես, բացառություն ունիս միշտ։ Իսկ Աստծո գործի մեջ ծառայելու ժամանակ չունիս։ Նույնիսկ շաբաթը 1 ժամ
որև ձևով չես տարայր։ Եթե ասում են մեկը կամ երկուք այսօր քու վիճակը կներկայացնեն, ինչու արդյոք վիճակը հոն հասած է, այնպես կթիվի, որ քու սիրտը դալ սկսած է հարթով լեցվիլ։ Ճիշտ է, որ Աստծո զավակ ես, Քրիստոս սրտից սենակները մակրած է, հոնցեղ ադողություն չկա, սակայն թերևս անգյուններու մեջ սարդեր իրենց փույները շինած են, գամած, գարժե մեր սրտի անգյունները մտնել և քննել, թե արդյոք հոն բահված, թիզված բաներ կան, որ ալևս այդ Քրիստոսի սիրո ներկայությունը, այդ փափակը, խանդավառությունը առաջվան պես չես զգար։ Մի քանի հարցումներ ևս պիտամ։ Այս հարցումները գտնան որպես flashlight, որպես փիլ զարայել, այդ սրտիդ մեջի անգյուններուն լույս տալու, որպես գայրանաս քիչ ավելի լավ տեսնել։ Որևէ մեկը գա, կյանքիդ մեջ, որուն հաջեցնելը քեզի համար Աստված հաջեցնելն ավելի կարևոր է։ Այդ գտնալ ընկերը, աղջիկը կամ տղամը, որ եթե ինք քեզ գանչե, եկեղեցի երթալնալ, սուփի կարդալնալ, զերդողությունը զանց առնելու պատրաստ ես։ Գտնա բարբեր լալ, ընտանիքի հետ մեկը, կամ ընկերակցությունը, որում մասը կազմես։ Սիրելիներ, մենք ստեղծված ենք Աստված հաջեցնելու։ Ուրիշը հաջեցնելը աղեկ է, մինչև այն ադեն, որ Աստծուն առաջ չկար։ Երկրորդ հարցում, սրտիդ մեջ ուրիշներու հետ կմրցակցիս, այսինքն ինքնիդ կփախտades ուրիշներու հետ եւ ոմանց երանի գուդաս իրենց ուսումին, քիրքին, դեսքին ունեցածին համար, գարդես թե Աստված հետ արդար չէ եղած եւ չէ գիտած քու պետք է դինչե։ Երրորդ հարցումը, եթե այսօր Հիսուս կա քեզ երկինք տանելու, որևէ բան ունիս, որ մե բաժնվի բիլի չուզես, որևէ բան գա կյանքիդ մեջ, որ Հիսուսի հետ լալե ավելի հաճելի է քեզի, ավելի փափակելի է։ Դուն, ինքնաշարժ, նոր հագուստը, կոմպյուտերը, խաղը, ժամանցի մեկ կորզիկը, փամը որ գուզեիր ընել, դերմը որ գուզեիր երթալ։ Չորրորդ, սրտիդ մեջ բահված ժխտական զգացումը գա, որ մեջ ես ազատված, կամ չես ներած, և այդ քեզ գգրձե, մեկը իրավունքդ արած է, մեկը սիրտդ գոդրած է, մեկը որ անարդարություն ըրած է քեզի, մեկը որ զրբադած է կամ փամփասած է քեզ, բանեմը զրկված ես, և ալ հույս չկա ետ դառնալու, սիրելի մը գործունցած ես, և ցավը միշտ կներե քեզ, վախ ունիս, որ քեզ կմտահոգ է։ Իսկ հինգերորդ, մեղքեր կան կյանքիդ մեջ, որ չես խոստովանած։ Թերևս չես ուզեր ցկել այդ մեղքը, որովհետև քեզի հաճելի է։ Կամ կվախնաս խոստովանելու, որովհետև եթե խոստովանես, կխորից, որ մարդիկ իրենց գաղափարը պիտի փոխեն քու մասիդ։ Կամ գարտարացնես սելով, որ ով գադարյալ է։ Եվ կամ ալ կգարձես, որ կարելի չէ այդ մեղքեն սերպազատվիլ։ Մինչ այս հարցումները ես կհարցնեի, եթե անգեղդությամբ սիրտդ քննեցիր, տեսար, որ այս 5 կետերում մեջն է քու սրտիդ խորքին մեջ եղած վիճակին թուն պատճառները։ Եթե այսօր Քրիստոսի ներկայությունը վայելելու ծարավը բացած է, սիրելիս, պատճառը ուրիշը չէ, պատճառը եկեղեցին չէ, պատճառը հոգապարծուն չէ, պատճառը սրտիդ մեջն է։ Կուզես այսօր վերականգնել Աստծո ներկայության ծարավը։ Ուզեմ ցեզ ուղղություն տալ ես։ Կարելի է, այո կարելի է։ Աստված գուզե քեզ անգամ եւս ունենալ այդ խանդավառությամբ, այդ ծարավով, այդ փափակով իր ներկայությունը վայելելու այդ մարմաչով։ Հավանաբար գիշես այն օրերը, որ այդպես էիր, ինչ երանտով գվգայեիր, ինչպես փափակով եկեղեցի երթայիր, ինչպես աղոթաժողովը փախցնել չէիր ուզեր։ Հանձնարարեմ ուղղությունը, որ գնա օգնել։ Սիրելիս, եթե այդպես կսկաս այսօր, նախ ընդունե, որ վիճակիդ պատճառը սրտիդ մեջն է։
Թուրս մինայր, ուրիշին մինայր, ասոր կամ անոր բաճար մի պնդրեր, ատամին բես մի իսեր, ով ասված բաճարը այս Եվան է, որ ինձի դվիր, մտած է այդ 5 հարցներում մասին, որոնք հիշեցի, և նաև որ ինչ կա սրիտ անգույներում մեջ բաղվդած, և խոստվան է Աստուծո, ներում խնդրեն իր մե, ինձինքդ անգամ միևս Աստծո նվիր է, և ուղտդ նորոք է, և որոշ է, ուզե կամ չուզե սիրտդ, Կանոնավոր գերբով Աստծո հետ ժամանակ անցուր, Աստծո խոսքը գարթար կանոնավոր գերբով աղոտ գրե, շատ անգամ եթե աղոթագից ընկերմ ունենաս, որ գնա քեզ քաչալերել, գնաս ցուն զինք քաչալերել, ադիգա քեզի գնա օգնել, որբեսի ադիգա կանոնավոր գերբով գարենաս ընել։ Եվ քիրես, կարևոր է որ հավատացյալներուդ հաղորդակցիս։ Մի քոհանար միայն գիրագարդու բաշտամունքի քալով, բաշտամունքի հենց անպայման Քոնը անգամ մի ևս մեկտեղ երկու հավատացյալներու հետ միասին աղոթե, միասին Աստված բաշտե։ Յանքեդ բերտուր այն բոլոր բաները, որոնք ժամանակդ կքողնան առանց օգտագործությանը։ Եվ նաև անպայման ցևովը դերոսը ծառայե։ Մեծ կամ բզդիկ մի քոհանար միան երթալ կալով, կորձնելով, դրոս երթալով անպայման ժամանակ հատկացուր դերոցը ծառայելու շաբթվա ընթացքին։ Սիրելիներ, ցեզ կվստահեցնեմ, այդ ուրախությունը, որ գվայելիք անցյալին, այդ խանդավառությունը, որ ունեիք, անգամ ևս կնա ցեզ դառնալ իդ։ Եվ վստահ եմ, որ ցեզ սրտին փափակնալ այդ է։ Անշուշտ այս բոլորը, որ ցեզ էսի այսօր հավանաբար ցեզ շատ ծանոթ բաներ էին, նոր բաներ չէին։ Մեր պետքը գիտությունը չէ, այլ գործածությունն է։ Այս բոլորը ասել են իդ, վերջացնել առաջ, բիդուզեմ ուրիշ մեկ հիմնական գետ մցերուշարքան հանցնել։ Այս մեկ գետը, որում մասին բիդի խոսիմ, այս բոլոր մյուս ըսածներս կատարելը բնական գթարցնե։ Եվ գլխավոր աստագը գլա Աստծո ներկայությունը վայելելու, զարավը թարմ բահելու։ Հետևյալն է ադիգա։ Շաբթվան մեջ ժամանակ հատկացուր Աստված բաշտելու։ Չեմ ասել գիրայորը բաշտամունքի եգուր։ Չեմ ասել Աստծո խոսքը գարթա աղոթե, առոնք բիդենենք այո, բայց այս իմ ասածս անգե ավելի բան է։ Այսինքն արիտներ կդիր Աստծո արչև խոնարելու եւ քու խոսքովդ փարսացային կամ մտքեդ Աստծո սերդ հայտնելու, զինք քովելու, քնահատելու, փարսացնելու, զինք երգրբակելու։ Ասիկա գրնաս քու մեկ աղոթքի բահուտ մեջ ընել, զասված քովել, քու սերդ փարելու մեջ տնել, զինք փարսացնել, հայտնել, որ Աստված որչափ փարի եղած է քեզի, որչափ սքանչելի եղած է, զինք օրհնել քու աղոթքիդ մեջը։ Կամ գրնաս քույս եկեղեցի մեջ երկեցողության ժամանակ փարապանության հետ միասին քու սիրտդ իրեն փարսացնել եւ զինք բաշտել։ Ես սովորություն ունիմ շաբթվա մեջ 1-2 անգամ, 3 անգամ առավոտները երթալով մարզանք գնելու։ Եվ միջ մարզանք գնեմ, ականջս կտնեմ կորձիկը, որբեսի փարապանության երկեր մտի գնեմ։ Եվ միջ փարապանության երկերը մտի գնեմ, հոգիս հալ դերոսը կփարսացնեմ եւ գցիքեմ, որ ինքալ ինձի խոսի։ Այս մեկ անցի հետ այս մդերմի հաղորդակցության ժամանակներ ունեցի դերոջ հետ։ Զինք բաշտե արիք դուր որին նա քեզի հետ խոսի։ Սամարացի գինը երբ իր սրտին ծարավին պատասխան ստացավ Հիսուսեն, գիտեք հաջորդ հարցումը Աստված բաշտելու մասին եղավ։ Կքացալերեմ, որ Աստված բաշտելու ժամանակ հատկացնես կյանքիդ մեջ։ Եվ ես վստահ եմ, որ շուտով Աստծո ներկայությունը վայելելու այդ ծարավը գրգին բնական վիճակը բիթարնա քո կյանքիդ։ Հիսուսը ասավ. Երանի անոնց, որ անոթի ու ծարավեն արդարության, փաստնզի անոնք պիտի գշտանան։ Իսկ Եսայի մարգարեին 41-րդ գլխուն 17-րդ համարի մեջ այսպես արձանագրված է. Աղքատները ու դնանքները չուր կփնտրեն, բայց չգա։ Անոնց լեզուն ծարավեն չորսերը, մեր դերը գուզե այդպես ընել մեր կյանքը։
կփափակին այսօր անգամ եւս Տերոջը ներկայությունը վայելել եւ մեր սիրտը շարունակ իր ներկայությունը վայելելու այդ փափակով լեցվի դերը մեզ կսպասի Փարքի իրենվա Երնավոր հայրցուն մեզ անչափ սիրեցիր որ ամեն զոհություն հանցնարիր որբեսի մեզ հրաբուրես քեզի եւ անգամ ես քու զավակ լինելով մեր այդ սրդին զարավը հագեցնես ով դեր գաղութեմ որ ամեն մեկ անհատ որ հոսքը գտնվի որ դակավին իր զարավին հագեցումը աշխարհի դարբեր դվազներու մեջ կփնտրե ցուն այսօր այդ սրդերուն թփնաս եւ այս սրդերը փանաս եւ իրենց աչքերն ալ փանաս որբեսի կարողանան տեսնել որ այս սրդի խաղաղությունը կոհացումը միայն քու մեջ կգնան գտնել ով ասված այսօր յանքեր փոխես իրեն քեզի քաշե եւ այդ յանքերուն նոր նպատակ դուր այդ յանքերուն նոր ուղղություն նոր աբակա նոր հույս քու Փարքի համար նաեւ գաղութեմ այն զավակներուդ համար որոնք հոս ժամանակին իրենց յանքերը խանդավառությամբ լեցունեին երանտով լեցունեին քեզ համար գվգայեին քեզ համար գծարայեին այսօր դերևս ցերկենին թույլցած է իրենց խանդավառությունը բաղած է այսօր քու ներկայացնում գարձեք աչափ հաջելի չկար իրենց ով դեր կխնդրեմ որ այդ սրդեր անգամ եւս արցնցնես անգամ եւս ցնցես եւ փափակը տնես հոն քու արջևդ խոնարելու գոդրվելու եւ անգամ եւս քու երեսը փնտրելու ով ասված կխնդրեմ որ այս քու ընտանիքդ անգամ եւս քաչալերես հույսով լեցնես եւ զիրեն կորզածես քու Փարքիդ համար որպես աղ եւ լույսը լան այս քաղաքի մեջ մեր աստին մեջ որպեսզի շատեր հրաբուրվին քեզի իրենց յանքերը դիտելով իրենց փափակը քեզի անտեպ տեսնելով որպեսզի ով ասված քու բարեհետնես նոր անձեր մտնեն քու թակավորությունդ քու գամ կդլա Հիսուսյանով կխնդրեմ ամեն